հոնդե միայն մեր հոգին, մեր հոգին եւ Աստված թեմ հանդիման կմնան։ Սրբազան, Քրիստոս պատվիրում է աղոթելիս շատախոս չլինել։ Ինչպես հասկանալ այս խոսքերը, երկար աղոթել չի կարելի։ Խոստը դեր Հիսուս շատախոս մի լակս է հեթանոսներով էս, ուրեմն շատախոս եւ հեթանոս բարերը պետք է ուսումնասիրենք մենք, որովհետեւ Հիսուս ինչ սերգուս է։ Մենք որոն շատախոս կսենք, զորնակ մեկը քաղապարմը ունի եւ անիկա կփածածրի արդեն, հասկացակ անիկա։ Հետո անիկա վերստին գսե ուրիշ բարերով, հետո գրգին գսե ուրիշ բաներով, հետո ուրիշ բան մը բայց միշտ նույն բանը կգրկնե, հավատալով որ դուք մի քիչ այդպես դժվար հասկացող մեկնեք, հա, մի քիչ հիմար եք կարծեք դա, եւ ի վերջո ձեր համբերությունը կպորտկի, գսե որ հասկացաք ես, հա, հասկացա։ Հետո ապար հոստե շատախոսությունը իրականության մեջ անհավատության մեկ նշանն է։ Այսինքն Աստծո այնքան շատ կսեմ, որ Աստված չհասկացավ, թերևս ես գրգին խոսիմ, եւ կամ ինչպես ասենք ջարբիկ խոսքերով այդ իմ միտքս հայտնեմ Աստծո, նարեգացին շատ լավ գսե, գսե որ թուն գսե քեեցիկ բարերով չես որսվիր, հմ, Աստված որսալ գարելի չէ քեեցիկ բարերով, որովհետեւ արդեն Աստված գիտես սիրտը, մեր սիրտը գիտե։ Ուրեմն հարադև աղոթքը եւ շատախոսությունը նույն բաներ չեն, պետք չէ շփոթենք մենք։ Հարադև աղոթքը արաքինությունն է, շատախոսությունը եւ կամ առանց հասկանալու բարերը գրկնելը անիկա հարգավտե թադաբարդելի է, եւ դեր Հիսուսոս թե շատախոս մի լակ հեթանոսների պես սկսե, հեթանոսները իրենց աղոթքին մեջ ինչպես շատախոս էին, գիտեք, իրենց միտքին մեջ աղոթքը Աստվածները որսալու մեկ ծևներ, եւ նաեւ իրենք գաղութային մարմնավոր Աստվածներուն։ Հետևաբար երբ որ մեկը գուրքին աղոթելու կսկսեր, ուրեմն նաեւ իր սիրտին մեջ կսկսեր, որ արդյոք հիմա կլսե ինձ, անորոշ ես մի քիչ երգարեմ իմ աղոթքս, որպեսզի իր մյուստեղեն իր կորձլմնցնե, ուշադրությունը ինձի դարձնե։ Հետևաբար հոստե շատ սահմանափակ, շատ մարդագետ Աստված մկա աղոթվով, որ ամենդեղ չգրնար լալ մեկեն մեկ, հետևաբար պետք է իրեն պաշտողը ինչ պետք է անե, այդ աղոթքը երկար է։ Երկրորդը հեթանոսներու համար աղոթքը ալ ավելի այդ Աստվածներեն փամը գործելու համար էր, եւ գախարթական փունույթ ուներ հեթանոսներու աղոթքը, այսինքն որոշ բարեր կան, որոշ աղոթքի ծևեր կան, անիկա երբ որ որոշ քանակով գրկնես, այնատեն այդ Աստվածը կամ չաստվածը իստիված այդ բանը քեզի գուտար։ Տեսակ մը աղոթքը որ նույնիսկ թուն չհասկնաս թե ինչ կսես, անիկա գրկնես, անիկայի վերջո կիրականանա։ Ուրեմն արդեն այդ տիպի աղոթքի Աստվածը դեր Հիսուս Քրիստոսի սորվեցուցած դիեզերական Աստվածը չէ։ Ուրեմն դեր Հիսուս կսե, որ այն Աստվածը գիտե թե ձեր սրտին մեջ ինչ կա։ Սրբազան, եթե Աստված գիտի մեզ ինչ է պետք, ինչու համար ենք մենք աղոթում։ Մենք մեր աղոթքին մեջ կփնտրենք Աստված, ոչ թե մեզի տալիքը։ Դեր Հիսուս շատ լավ այս քաղապարը կհայտնեն։ Նախ խնդրեցեք Աստծո արքայությունը եւ անոր արդարությունը, մնացյալ մյուս բաներից ես պիտի դրվի։ Այսինքն ես քուդունդ կուքամ հյուրասիրության, եթե կուքամ հոնդե սուրճ խմելու, հմ, բուդու ուտելու, ճաշ ուտելու, կսես որ այս հարաբերության մեջ սխալ բանը կա, իմ դունս ռեստորան չէ, հմ, թուն ինձ համար եկար թե ճաշի համար եկար, ուրեմն ես կուքամ հյուրասիրության քեզի համար, հմ, որպես բարեկամ ես, որպեսզի այդ անձնական հարաբերությունը մշակենք։ Իսկ անոր այդ բարեկամության մեջ ես կխոսեմ, բարդկուզեմ քեզ մե, թուն ինձ մե բարդկուզես, կզուրուցենք, ճաշ կուտենք միասին, երկրորդականը։ Հետևաբար աղոթքի նպատակը մեր փափակները Աստծո առջև թափել չէ, այդ հեթանոսությունը։ Հիսուսին ասած աղոթքը Աստված քու հայրդ է, և քու աղոթքդ
այդ ծերությունը այս աստուծո հետեւաբար ինչ պիտի ուզես երկրորդականը ինչերու պետք ունես երկրորդական արդեն կիդա անիկա բայց աստված գուսե որ թուն անոր հետ հարաբերության անցնես վայելես անոր ներկայությունը անոր հայրությունը քո սերդ բարբես անոր արչև հա ասոր մեջան հարգավտը մենք մեր փապակները գսենք նույնիսկ աստված գիտնա այդ բոլորը աստված գուսե լսել այդ Աստված հայրն է եւ գուսե որ մենք հաղորդության մեջ մտնենք իր հետ։ Սրբազան, ինչպես պետք է աղոթել, երբ պետք է աղոթել եւ ինչպես կենտրոնանալ։ Միայն Աստուծո քաղաքը ինքնին չփավեր, որ մենք աղոթելու սկսենք։ Որովհետեւ կան դարբեր տեսակի Աստուծո պատկերներ, հատկապես ինչպես ասենք, մի քիչ մտավորական շրջանակներու մեջ մարդիկ երբեմն կհավատան, որ այո, Աստված մկա, ստեղծել այս բոլորը, բայց կարելի չէ անոր հետ հարաբերվել։ Անիկա բոլորովին հերուն է, բոլորովին անտին է։ Հետևաբար մեր աղոթները չլուսում և պետք է անիկա պարզապես որպես մտավորական, որպես մտքի մեկ տվյալ ընդունինք Աստծո գոյությունը, բայց պետք չկա աղոթելու։ Որովհետև անիկա էներգիա ունի մի տեսակ և մեր աղոթները չհասներ անոր, ան չհասկներ և մենք հալ պետ չէ աղոտքի կամ ձեսի մտնոլորդին մեջ մտնենք։ Ուրեմն շատ կարևոր է, թե մենք ինչ տեսակ Աստուծո հավատում ենք, որովհետև եթե անիկա չճշտենք, այնատեն կարելի է մեր աղոտները երբեք ճշմարիտ աղոտք չլան։ Ուրեմն այս այդպիսի հարցումն է, որ մենք ասիկա այսինքն աստվածապանության խոշոր մեկ ճյուղն է, ամիսներով գրնանք խոսել։ Հարգավ թե դեղեմը եթե պիտի սկսենք, պետք է նորեն մեր դիրոճմե լսենք, թե ինչպես պետք աղոթել, ինչպես աշակերտներս ինչ է մեզ աղոթել սորվեցուր և Տեր Հիսուս ինչ իրավ հայր մերը սորվեցուց։ Հետևաբար այդ հայր մերը ուսումնասիրությունը, անոր դրամապանությունը մեզի գհայտնե թե մենք ինչպես պետք է աղոթենք, որուն պետք է աղոթենք, ինչպես պետք է լա մեր հոգեվիճակը, այս բոլորի մասին մեզի մեծ ստասեր կուտա արդեն հայր մերը ինքը, ամենեն շատ գիտված աղոթն է, բայց թիշպախտապար շատ մարդիկ մի քիչ ալ կրափար է հարգավ թե գսենք մենք անիկա, երբեմն նույնիսկ բարերը նման չեն հասկնար և այս Տեր Հիսուսի քննադատած աղոթներու ծերունին է, որ շարունակը գրտնվի, բայց մարդիկ չեն իմանալ, թե ինչ կսեն։ Ուրեմն ես կգարձեմ, որ հայր մերը արդեն որոշ մեթոդ մը կսորվեցներ մեզը, թե ինչպես պետք է աղոթենք մենք։ Շնորհակալություն Սրբազան մեկնությունների համար։ Հարգելի հեռուստադիտող, կհանդիպենք հաջորդ շաբաթ, հետևեք մեր հաղորդումներին ամեն երեք շաբթի և բացահայտեք ավետարանական պատմությունների խորհուրդները Սահակ Սրբազանի օգնությամբ։ Մինչ հաջորդ հանդիպում։Եվ եղավ, որ Հիսուս մի տեղ աղոթքեր կանգնեց, և երբ վերջացրեց, նրա աշակերտներից մեկն ասաց նրան. «Տեր, մեզ աղոթել սովորեցրու»։ Նա նրանց ասաց. «Երբ աղոթքի կանգնեք, ասացեք. Հայր մեր, որ հերքինս ես, սուրբ եղիցի անուն քո, եկեսցի արքայություն քո, եղիցին կամք քո, որպես հերքինս և հերքրի. Ըսհաց մեր հանապազորդ տուր մեզ այսօր, և թողնես պարտիս մեր, որպես և մենք թողումք մերոց պարտապանեց, և մի տան իր մեզի փորձություն, այլ փրկիազ մեզի չարե, զիքո է արքայություն և զորություն և փառք հավիտյանս, ամեն»։